Պատուհանից այն կողմ։ Դու երբևէ մտածել ես, թե ինչ բան է պատուհանը։ Միայն չասես, թե փայտից է, քառակուսի, ու վրան էլ քող է իջնում բազմապիսի։ Դե դու ճիշտ ես, դա այդպես է։ Բայց մի շտապիր, ասիր հուշեմ, կա մի գաղտնիք, փորձիր հիշել։ Չի պատահել գիրք կարդալիս, ֆիլմ դիտելիս, դասի ժամին, զրուցելիս, աշխատելիս, մեկ էլ հանկարծ նկատում ես, որ մտքերի թևին նստած, սավառնում ես երազներիդ մեծ աշխարհում։ Մեկ էլ ժպտում ու փորձում ես դու հասկանալ, թե այդ ինչպես գրքի տողից, ֆիլմից, զրույցներից, լուրջ դեմքերից, այդպես սահուն թռար հասար երազների քո աշխարհին։ Պատուհանը միտքն է հույսի։ Պատուհանից այն կողմ դու կտեսնես պատկերները երազներիդ, դե դու նայիր, դու թող բացվի պատուհանը քո մտքերի, որ քեզ տանի երազների քո աշխարհը։ Բայց դու ճիշտ ես, պատուհանը պատուհան է, չէ՞ որ քո սենյակի պատուհանից երբ նայում ես մեր երկնքի վառ աստղերին, ծիածանի վառ գույներին, տաք անձրևի կաթիլներին, դու գտնում ես քո բաժինը։ Ու ձուլվելով նրա խաղին, չես էլ զգում, թե ինչպես թռար հասար երազների քո աշխարհին։